Հասկանում եք, ինչ ասենք է լավ։ Ինչ հարց ձեզ հետ ակրում, հարց պատասխանեմ, այդ երբ հեղը, որ ես հարցին չպատասխանեմ։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, հենց նոր դուք իմ հարցին չպատասխանեցիք, ես ընդամենը հարց հետևյալն էր, պատրաստ եք արտահերթ զեկույցով գալ և մանրամասը բոլոր հարցերին քննարկենք առանց ժամանակի սահմանափակման, որտեղ տեսեք դուք հիմա ասում եք, հարցը կոնկրետ չեք ձևակերպում, շատ լավ, այդ քննարկման ընթացքում 5 անգամ կասեք, 6-րդ անգամ հարցը նորմալ կձևակերպվի, օրինակ, հա, մեկը սա, մի օրինակ սա, երկրորդը հարցը տրվում է, բայց պատասխանը երբ որ չի գալիս, սկսվում է մանիպուլյատիվ մի հատ մեխանիզմ գործադրվել, արդյունքում ոչ երկիրն է շահում դրանից, ոչ որևէ մեկը, ի վերջո մենք գտնվում ենք այսօր ծայրահեղ ծանր վիճակում, չէ, դուք էլ եք դա գնահատում այդպես, հիմա անհրաժեշտություն չէ գտնում որպես գործադիր իշխանություն ղեկավարող մարդ, ներկայացնեք այդ վիճակը այստեղ և ասեք, գիտեք ինչ կա, այս սպառնալիքներն են, մեզ սա են պարտադրում, այս սա են պարտադրում, սրա խնդիրները սրանք են, ինչպես անենք, որ հաղթահարենք, և դա լինի ազգային ժողովում որպես խորհրդարանական կառավարման երկիր, շատ պարզ է, առանց հիմա որևէ հետին մտքի եմ ես ասում սա, որպեսզի այն քննարկումները, որ տեղի են ունենում և տեղի կունենան, լինի արդյունավետ, օգտակար երկրի, պետության համար, ի վերջո մեր վերջնական նպատակը ձեր հետ միասին, հա, անվտանգություն երաշխավորելն է, մենք կասկածներ ունենք, իմ այդ կասկածները պետք է փարատվեն, թե չէ, և առաջարկը հենց այդ է, որ այդ ձևաչափը, որ խորհրդարանում գաք, նախապես նյութերը տաք, ծանոթանանք, հարցադրումները հանենք, որ արդյունավետ լինի, հակառակ դեպքում անդադար էս փոխադարձ ընթացքը գնալու է, հասարակությունն էլ մնալու է լարվածության մեջ, ասած ես էր ընդամենը։ Ես հասկանում եմ ձեր ասածը, պարոն Մինասյան, իմ հարցը ուրիշ բանի մեջ է, ես ասում եմ, այն նիստից նիստից ինչու է տարբերվելու, որ ասենք Տիկին Խամոյանը հերթագրվեց էլի ասես, միջև երբեք մանիպուլացնելու հասարակությանը, ասենք դրանից ինչ տարբերություն, ես նիստում ա հարցնում, թե այն նիստում, իսկ եթե ինքը այդ չի հարցնում, թող ես նիստում հարցնի, ես ուզում եմ հասկանամ, դուք էլ հիմա հարց եք չէ տալիս, ես նիստում ձեր տված հարցը, ու այն նիստում ձեր տված հարցը ինչով է տարբերվում, իսկ եթե կա կարիք աշխատանքային ֆորմատով քննարկելու, պարոն Ռուստամյանն ասում է, դե նստենք խոսենք, ասում եմ նստենք խոսենք, ոչ մի խնդիր։ Մեզ ուղարկում է մարդկանց, ուտորում հակնայտով են ձեր դիտության, որտեղ դուք ասեցիք նա, որ եկ են ես նատիկ եվ ես պատասանք, որով եկ են ասեն եվ ասեն չեք կարոս կարցել ես պատասանք։ Պարոն Մինասյան, դուք քննարկում եք ուզես սահմանային իրադրության վերաբերյալ, ճիշտ է, մենք ուղարկել ենք սահմանային իրադրությանը պրոֆեսիոնալ տիրապետով ամեն օր այդ սահմանային իրադրության ամեն մետրի մասին, մենք ձեզ ուղարկել ենք մարդիկ, ովքեր գիտեն այդ սահմանի կիլոմետրի ամեն 100 մետրում ինչ ա տեղի ունենում, որ դա իրանց անմիջական պարտականությունն ա։ Դե լավ, դեդի համար, հիմա համ ասում եք սուրճի, համ ասում եք սահմանադրությունից մեջբերում եք անում, հետո ասում եք սուրճի բաժակ, հետո վերադառնում եք սուրճի բաժակին, ինչ ֆորմատ ասեցիք, ասեցինք այո, Խաշահասունանում իրոք, ինչ ֆորմատ ասեցիք, ասեցինք այո։ Լիլիթ Ստեփանյան, խնդրեմ։ Գաղ հարգելի գործընկերներ, սիրելի հանրություն, իրապես ցանկացած խնդիր, որը հանրության հետաքրքրությունների դաշտումը, պետք է պարզ, բաց և թափանցիկ կերպով քննվի, և եթե կան որոշակի հարցեր, դրանց պետք է տալ պատասխաններ։ Ես որպես քաղաքական ուժի կառավարող խմբակցության քարտուղար պետք է արձանագրեմ, որ մենք ունենք բավարար քաղաքական կամք ցանկացած հարցին տալ սպառիչ պատասխաններ, բայց բնականաբար այս ամենը արվելու է առանց էմոցիաների, առանց քաղաքական ենթատեքստերի և օբյեկտիվ քննության դաշտում։ Շատ հստակորեն կարող եմ ասել, որ այս քննիչ հանձնաժողովը իր բովանդակությամբ պետք է արտացոլի քննիչ հանձնաժողովին բոլոր գործառույթները,
Դրանով իսկ հանդերձ ես խորհուրդ կտամ նաև մեր ընդդիմադիր գործընկերներին զերծ մնալ քաղաքական երանգներից, որովհետև եթե մենք մտնենք այդ դաշտ, կարող է պարզվի, որ նույն հիմնադրամը տարիներ շարունակ նախկինում շատ ու շատ գումարներ է վատնել, շատ ու շատ մասնավոր ընկերությունների հայտնի չակերտավոր կներեք բարի համար ատկատների խողովակ է հանդիսացել, և ինչու չէ, կազինոներում խաղադրույքի հիմնական գումարն է հանդիսացել։ Ես այս պարագայում ուզում եմ ձեզ նշել, որ ցանկացած հարց, որը հանրության հետաքրքրում է, գտնվում է նաև մեր դիտարկման և մեր կարևոր վերլուծությունների պրիզմայի ներքո, և կարծում եմ, որ քվեարկությամբ դուք եւս մեկ անգամ կհամոզվեք, որ քաղաքական ուժի համար չկան այնպիսի հարցեր, որոնք կարող են դառնալ խոցելի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շաբաթներ առաջ 3 հարցում եմ ուղարկել տարբեր նախարարությունների, 2 նախարարությունները շատ արագ պատասխանեցին, չպատասխանեց միայն պաշտպանության նախարարությունը։ Հիմա ես հարցս բարձրաձայնում եմ ստիպված և հարցնում, 350 օր է անցել արդեն նոյեմբերի 9-ից, մեր հերոս զոհված տղերքի անունները, պաշտպանության նախարարությունը այն տղերքի մասին եմ ասում, որոնք հուղարկավորված են, որոնց գտնվելու վայրը հարցականի տակ չէ։ Նրանց անունները այդպես էլ չեն հրապարակվել, նրանց հուղարկավորման վայրերը չեն հրապարակվել։ Հիմա հարց, ինչու չեք հրապարակում անունները, և ծնողների անունից ես ասում եմ, ես պահանջում եմ, որ միջև նոյեմբերի 10-ը հրապարակեք, եթե չեք ցանկանում դուք հրապարակեք, ցուցակը ուղարկեք ինձ, ես տեղը կգտնեմ հրապարակելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը, համեցեք պարոն Կարապետյան։ Ուրեմն զինծառայողների ապահովման հիմնադրամում ամբողջ ցուցակը հրապարակված է բոլոր իրենց տվյալներով։ Խնդրում եմ դա ուսումնասիրեք։ Շնորհակալություն։ Արձագան խնդրեմ։ Ես այդ կայքի տեղը գիտեմ, դա այլ է, իմ ասածը բոլորովին այլ է։ Ես հարցնում եմ, ինչու պաշտպանության նախարարությունը ինքը չի հրապարակում այդ ցուցակները, և ինչու չի տրամադրում այդ ցուցակները, և ես մի առաջարկ կամ, որ ավելի լավ հնչի հարցը, ավելի, որ տարընթերցում չլինի, ես խնդրում եմ նաև այդ ցուցակում նշվի, թե նրանք որտեղից են զորակոչվել և որտեղ են հուղարկավորված, որպիսի նաև վերջ տանք են խոսակցություններին, որոնք չգիտեմ ովքեր են տարածում, որ Արցախից մի հոգի անգամ չի զոհվել։ Մենք հասկանանք նաև, թե արցախցիները ինչ մասնակցություն են ունեցել այս պատերազմի։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, չեմ կարծում, որ դուք մտածում եք, որ այդ հիմնադրամում հրապարակվածները, երևի թե պաշտպանության նախարարությունն է տրամադրել, մենք այդ տարբերակով ենք, թե անհրաժեշտ աշխատել։ Ուսումնասիրենք ձեր առաջարկը, որ մենք էլ հրապարակենք անպայման, որոշումը կայացնենք, ձեզ տեղյակ կպայենք։